կապված ձեր խոսքը կլսենք եւ այսպես երեք ազգային ժողովի դիմաց դուք մի շարք քաղաքական գործիչներ, պարզապես քաղաքացիներ իրազեկման ակցիա եք իրականացնում Եվրանեստ խորհրդարանական շրջանակում այստեղ են եվրոպացի պատգամավորներ, ներկայացուցիչներ, որոնց ներկայացնում եք այս իշխանության բռնաճնշումները, իրական բռնաճնշումները ժողովրդավարության կեղծ անվան տակ, Բաքվում խոշտանգող մեր հայրենակիցների վերաբերյալ եք ձեր խոսքը փոխանցում, խնդրեմ այս մասով ձեր խոսքը, հետո նաև արդեն մի քանի թեմաներ։ Բարև ձեզ Մարիամ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ողջունում եմ ձեզ հարգելի ընկերներ։ Ուզում եմ տեղեկացնել, որ երեք Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը իրականացրել էր երիտասարդական ակցիա՝ ի պաշտպանություն քաղաքական բանտարկյալների, Հայաստանում պահվող քաղաքական գործիչների, հասարակական գործիչների, քաղաքական բանտարկյալ համարվող հոգևորականների եւ այլ գործիչների եւ Բաքվի մեր ռազմաքաղաքական ղեկավարության, Արցախյան եւ այլ մեր հայրենիների, ովքեր պահվում են տասնյակ հայրենիների, ովքեր պահվում են գերության մեջ, գերեվարված են։ Բովանդակությունը հետևյալն էր. Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եվրոպական տարբեր կառույցներին եւ եվրոպացի մեր գործընկերներին ներկայացնում են այլ իրականություն։ Ներկայացնում են Հայաստանը որպես ժողովրդավար պետություն, որպես պետություն, որտեղ կա խոսքի ազատություն, որտեղ չկան քաղաքական բռնաճնշումներ, բայց իրականությունը ամբողջությամբ հակառակի մասին է խոսում։ Այսինքն Հայաստանում կան քաղբանդարկյալներ 40-ից ավել, Հայաստանում կալանավորված է մեծանուն բարերար Սամվել Կարապետյանը, Հայաստանում կալանավորված են ուրեմն սրբազաններ, հոգևորականներ, քաղաքապետեր։ Այս շղթան անվերջ է տևելու, որովհետև Նիկոլ Փաշինյանի համար կենսական նշանակություն ունի այն հատվածները, որտեղ ինքը չունի ձայն, այդ հատվածներում իշխանությունը ուզուրպացնելու, հա, դա վերաբերվում է եւ Հեցին, եւ Գյումրուն, եւ Մասիսին, եւ համալսարաններին, այ բոլոր հատվածներին, որտեղ նա չունի իշխանություն, նա փորձում է վերցնել այդ իշխանությունը։ Հայաստանի դատաիրավական համակարգը քաղաքականացված է, այսինքն ենթարկվում է օրվա իշխանություններին այսօրվա, Նիկոլ Փաշինյանի որոշումներն է կայացնում եւ արդարադատություն գոյություն չունի այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Եվ այս ամեն ինչի մասին մենք երեք խոսել ենք ազգային ժողովի դիմաց եւ եվրոպացի պատգամավորները դուրս էին եկել նաեւ տեսնելու թե ինչ ակցիա է իրականացում ազգային ժողովի դիմաց եւ ըստ էության մեր ձայնը տեղ է հասել, ինչու, որովհետեւ մեր պիկետից անմիջապես հետո քաղաքացիական պայմանագիր կուսակցության ֆրակցիայի քարտուղարը եւ ղեկավարը, այսինքն Հայկ Կոնջորյանը եւ Արթուր Հովհաննիսյանը անմիջապես շտապելով դեպի ազգային ժողովի այգի ուղիղ եթեր էին մտել կամ վիդեոներ էին տեղադրել, որոնք ըստ էության խոսում էին այն բանի մասին, որ ոչ Հայաստանում կա ժողովրդավարություն եւ այլն, հա, այդ կեղծիքի մասին։ Հիմա մի քիչ ավելի ուզում եմ փակագծերը բացենք, որ օբյեկտիվ գնահատական տանք, ոչ չստացի, որ սուբյեկտիվ ենք մենք խոսում, մենք կողմ ենք հանդիսանում, դրա համար ենք խոսում, այլ եկեք պարզ վերլուծություն անենք քաղաքական բովանդակությամբ եւ հասկանանք, թե ինչ է տեղի ունենում Հայաստանում արդարադատության առումով, ինչ է տեղի ունենում դատաիրավական վճիռների, հա, կայացման առումով, ինչ է տեղի ունենում առհասարակ Հայաստանի Հանրապետությունում։ Հայաստանի Հանրապետությունում նախ ուզում եմ այս թեմայի մեջ ներառեմ միանգամից Վիվարոյի այդ ամբողջ գործունեությամբ զբաղվող ընկերությունը, այսինքն Վիվարո ընկերությունը։ Հայաստանը բացառիկ երկրներից է աշխարհի, որ բուքմեկերական ընկերության ղեկավարը կամ ընկերության ընկերությունների խմբի ղեկավարը, այսինքն ինչ որ կարող է, չգիտեմ, դե յուրե ոնց է, բայց ըստ էության ղեկավարում է այն նույն մարդը, որը ունի նաև բանկ։ Եվ սա աբսուրդ է, այսինքն ստացվում է հենց այդ Նիկոլ Փաշինյանի ժողովրդավարությունը, էլի, որ մի տեղում քաղաքացին կարողանա խաղա, մի տեղ գնա, ասենք, տունը, ոսկին, ավտոն դնի, որ գնա այդ բանկում էլի ավանդ վերցնի, գնա խաղա ու կրվի։ Եվ սա չի վերահսկվում
իշխանությունների կողմից, սա անվերահսկելի պրոցես է։ Դրա համար էլ տոկոսները խայտառակ աճում են, որովհետև պետությունը փոխանակ վերահսկի այն բաները, որոնք պետք է վերահսկի, նա վերահսկում է մարդկանց խոսքի ազատության չափաբաժինը, հա, որ այս մարդ մեկը շատ ստորակետ ասեց, այն մեկը քիչ ստորակետ ասեց, այս մեկի խոսքը մեզ ձեռը տալ է, այն մեկի խոսքը մեզ ձեռք տալ է, եւ օրենքը որպես մահակ օգտագործում են ազգային օրակարգ սպասարկող, ազգային տեսլական ունեցող գործիչները լրացնելու համար։ Հիմա շարունակենք։ Օրերս 3 առաջ օրը կալանավորեցին նաև Մասիսի համայնքապետ Դավիթ Համբարձումյանին, սրա մասին ես ավելի ծավալուն անդրադարձ կունենամ այսօրվա իմ եթերում, բայց եկեք մի հատ համեմատական անցկացնենք, տեսնելով թե Նիկոլ Փաշինյանի արդարադատությունը, Նիկոլ Փաշինյանի ժողովրդավարությունը ինչի մասին է։ Ինչ քաղաքապետ է կալանավորվել, որը անդիմադիր չի, եկեք հիմա այսօր իրար հետ մտածենք, դուք ձեզ այդ հարցը ուղղակի ինչ հարց տալիս են, դուք ինքներդ ձեզ այդ հարցը տվեք, լավ, այս ամեն ինչը ինչ որ խոսում են, խի է մենակ անդիմադիրներին վերաբերվում։ Լավ, Արտուր Հովհաննիսյանն է, որ հենց նույն Արտուր Հովհաննիսյանը, ով խոսում է ժողովրդավարությունից, որ Էդգար Ղազարյանին ասում էր լեզուդ կկտրեմ, հա, հենց քեզ սպառնում եմ, ասում էր Արտուրը Էդգար Ղազարյանին։ Սա ժողովրդավարության մասին, հա։ Եվ ինչու Արտուր Հովհաննիսյանի վրա քրեական գործ չկա հարուցված։ Սպառնալիքի հատկանիշներով կամ այն հատկանիշներով, որով որ խոսքը սահմանափակելու համար կալանավորում են գործիչների, ովքեր ընդդիմադիր դաշտի ներկայացուցիչներ են, հա։ Եվ ուզում եմ ասել, որ մենք նաև տեղեկություն ունենք, որ այս ամեն ինչի մասին եվրոպացիների հետ ծանր խոսակցություն են ունեցել մեր գործընկերների հետ օրվա իշխանությունները, եւ նաեւ այսօր մենք խոսենք եվրոպական արժեքների, իրական պահպանողական արժեքների, որոնց հետ շփում էր հաստատել հանրապետական կուսակցությունը, եւ Նիկոլ Փաշինյանի ռեֆորմացված շփումը ինչով են տարբերվում իրարից, հա։ Ուրեմն ժողովրդավարության մասով sense անվերջ կարող ենք օրինակներ բերել, ինչու այս քաղաքապետը կալանավորվեց, այս քաղաքապետը չկալանավորվեց եւ այլն։ Դավիթ Համբարձումյանի գործի մասին ուղղակի նայեք Դավիթ Համբարձումյանի գործով, որ մոնիտորինգ անեք, տեսնեք այդ գործով, որ իրան 6 տարի 3 ամիս կալանք են տվել, ում են այդ նույն գործով, նույն հատկանիշներով այդքան կալանք տվել։ Գիտեք խի են տվել 6 տարի 3 ամիս, որտեղ եթե տային 6 տարի, ինքը ընկնելու էր համաներման տակ։ Հատուկ տվել են 6 տարի 3 ամիս, որ Դավիթ Համբարձումյանը կալանավորվի։ Եթե 6 տարի էլ տային համաներման տակ ընկներ, բոլոր դեպքերում դա համարելու ենք շինցու քրեական գործ, որտեղ դա քաղաքական հետապնդում է եղել եւ Դավիթ Համբարձումյանը դեռ 2018 թվականին եղել է առաջի քաղբանդարկյալը, որովհետեւ քաղաքական հետապնդման արդյունքում է հայտնվել բանտում։ Բայց էսա Նիկոլ Փաշինյանի դատա իրավական համակարգը եւ էսա Նիկոլ Փաշինյանի ժողովրդավարությունը։ Դավիթ Համբարձումյանն իհարկե ընտրեց պայքարի ճանապարհը եւ վերադարձավ Մոսկվայից, որ կարող էր չվերադառնալ եւ մնար այլ երկրում չվերադառնալով Հայաստան, բայց նա ընտրեց պայքարի ճանապարհը, վերադարձավ Հայաստան, որպեսզի պայքարի եւ Դավիթ Համբարձումյանը կա եւ մնում է միասնական ընդդիմության միասնական impeachment-ի վարչապետի տեխնացուն։ Հարց չի առաջանում, այդ ինչու մինչև այս ամեն ինչը Դավիթ Համբարձումյանի վրա այս գործերը եւ այլն չէին հարուցում, որովհետեւ ուզեցել են կասեցնել ընթացքը impeachment-ի, ուզեցել են Մասիսի համայնք խոշորացված համայնքում իշխանությունը ուզուրպացնեն, ոնց որ ուզում են Գյումրիում ուզուրպացնեն, ոնց որ համասարաններում են ուզում ուզուրպացնեն եւ այլն, հա։ Էսա իրականությունը։ Եվ այս իրանք ասում են ժողովրդավարությունն է, այս իրանք ասում են, որ ինչ որ ժողովրդավարության մասին մենք այլ պատկերացումներ ունենք։ Հիմա բայց նայեք ինչ է տեղի ունենում։ Աշխարհում այս մարդկանց դեմքը բացահայտվում է, որովհետև իրանք ստե մի բան են խափում, ընդե այլ բան են խափում, ստե մի բան են խոստանում, ընդեղ ուրիշ բան են խոստանում եւ սա անում են Հայաստանի ազգային իմունիտետի, այսինքն դիմադրողականության հաշվին։
Հայաստանում կա 40-ից ավել քաղբանդարկյալ։ Այդ քաղբանդարկյալների մեջ մտնում են ազգային մեծանուն բարերարներ, իդեմս Սամվել Կարապետյանի։ Այդ ցանկի մեջ մտնում են հոգևորականներ, ուրեմն իդեմս սրբազանների Միքայել, Բագրատ եւ Մկրտիչ սրբազանների, նաեւ այլ հոգևորականներ, այսինքն սարկաֆագներ եւ այլ հոգևոր դաս զբաղեցնող անձիկ, հա։ Նիկոլ Փաշինյանը, այսինքն նայեք, ըստ էության իր մոտեցման մեջ եկեղեցու ներգրավվածությունը չի եղել, որովհետեւ եկեղեցին ազգային կառույց է, ինքը չի ծառայում ինչ-որ իշխանության կամ քաղաքական խմբի։ Եկեղեցին ծառայում է պետությանը եւ Աստծուն եւ փորձում է մեր ազգային գաղափարը, որ ունեցել ենք 1700 տարի շարունակ, ինքը եղել է այն օղակը, որը սերնդեսերունդ փոխանցել է այդ ազգային գաղափարը, մեր տառերը, մեր գաղափարական բովանդակությունը, մեր ազգային արժեքները, մեր քրիստոնեական արժեքները փոխանցել է սերնդեսերունդ։ Այսօր Նիկոլ Փաշինյանը ուզում է ռեֆորմացիաներ իրականացնել, որովհետև փաստացի ըստ էության այդ կառույցը իրան չի ենթարկվում։ Եվ ինչ ուժային ուժ ունեցող կառույց կա, որ Նիկոլ Փաշինյանը չի ենթարկվում, Նիկոլ Փաշինյանը փորձում է այդ կառույցը քանդի, հանձնի, կապ չունի։ Կարճ ասած, այդ կառույցը գոյություն չունենա այլևս ինչ տեսքով, որ ինքը գոյություն ունի։ Հիմա դրա համար Նիկոլ Փաշինյանը փորձում է նոր սեփական աղանդ ստեղծել, եւ Նիկոլ Փաշինյանի որևէ քայլ որևէ կապ չունեն քրիստոնեության հետ, որովհետեւ քրիստոնեությունը սիրո եւ հանդուրժողականության մասին է, աստվածային նվիրման մասին է, պետությանը, ազգին, այլ ոչ թե սեփական քաղաքացիներին խաբելու, կտանքների ենթարկելու, սեփական հողերը հանձնելու, մարդկանց անօթևան թողելու եւ այն գործողությունների, որոնք անում է Նիկոլ Փաշինյանը։ Իսկ քրիստոնեությունը դրա մասին չի։ Նիկոլ Փաշինյանը այդ 10 պատվիրանների կամ տեղը չգիտի, կամ ես չեմ իմանում ինքը ոնց է պատկերացնում այդ ընթացքը քրիստոնեական արժեքների, որոնց մասին ինքը խոսում է, որովհետև քրիստոնեական արժեքները չեն ենթադրում այն քայլերը, որոնք անում են իրանք, բացարձակապես։ Եւ ոչ ժողովրդավարական արժեքների մեջ է ներգրավում Նիկոլ Փաշինյանի քայլերը, ոչ քրիստոնեական արժեքների մեջ է ներգրավում Նիկոլ Փաշինյանի գործողությունները։ Եվ սա պատմական ճշմարտությունն է, սա օբյեկտիվ է, այսինքն նայեք, Խի Ավինյան Տիգրանը այսօր բանտում չի, ինչի օրինակ այլ քաղաքապետեր, ինչ են բանտում, բայց Տիգրան Ավինյանը բանտում չի, որ կա գործ, անիֆի գործը, որի մասին որը հաստատված է, եւ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ այո, դա պետության թերացումն է եղել, եւ դրա պատասխանատուն Ավինյան Տիգրանն է։ Ու սենց տասնյակ օրինակներ կան պատգամավորների, որ ինչ ուզում գրում են, ում ուզում վիրավորում են, ինչ ուզում ասում են, CVKM-ը ինչի չի ենթարկվում պատասխանատվության այն ապատեղեկատվությունների համար, որ ինքը երբեմն տարածում է։ Ալնում է, այսինքն ապատեղեկատվություններ, չէ, եւ ու սենց շարունակ շատ մեծ է այդ շղթան։ Կամ իրանք որ խոսում են նախկինում, իրանք ինչ որ բան կտանքների են ենթարկվել։ Հանրապետական իշխանության տարիներին որևէ կտանքների ընդդիմությունը չի ենթարկվել։ Եվ վառ ապացույցն է ձեր այսօրվա տեսքը այն բանի, որ դուք ունեցել եք խոսքի ազատություն, որովհետև շատերը ճանաչելի եք եղել հանրության համար, իսկ ճանաչելի եք եղել, որովհետև ձեզ իշխանությունը չի սահմանափակել, նենց ոնց որ դուք եք սահմանակում, եւ մեր համար դա անթույլատրելի է եղել եւ այսօր էլ անթույլատրելի է, եւ վաղը որ իշխանության գանք, մենք թույլ չենք տալու նման վարվելակերպ ընդդիմադիր գործիչների նկատմամբ։ Այսինքն գալացող յուրաքանչյուր իշխանություն, կապ չունի կուսակցության անունը, պետքա թույլ չտա, որ Հայաստանի Հանրապետությունում լինի այն իրավիճակը, որը այսօր է, այսինքն ով Նիկոլ Փաշինյանի մասին չի խոսում այն ինչ որ ուզում է Նիկոլ Փաշինյանը, քաղաքական գնահատականների մասին է խոսքը, քաղաքական բովանդակության մասին։ Այսինքն Սամվել Կարապետյանը, որ ասել էր մենք էլ մեր ձևով կօգնենք քաղաքական գործիչներին, այսինքն ոչ թե ինչ որ այլ խմբավորումների բան, ասել էր քաղաքական գործիչները, եթե չկարողանան, մենք էլ մեր ձևով
կմասնակցենք, կօգնենք իրանց քաղաքական գործիչներին կօգնենք, այսինքն էլի իր ասացի բովանդակությունը շատ պարզ է։ Բագրատ Սրբազանի, Միքայել Սրբազանի եւ մնացած հոգեվորականների գործը եւս կարծիքա իշխանության, այսինքն իշխանության մեղադրանքի կարծիքով է դա, հա, որևէ ձև, որևէ կերպ ոչ մի բան ապացուցված չի, որ այդ մարդկանց կալանավորել են, որևէ ձև, այսինքն օբյեկտիվ գնահատական չկա այդտեղ, այդտեղ կա քաղաքական բովանդակություն։ Քաղաքական բովանդակություն կա այդտեղ։ Եվ նորից եմ ասում, այդ ինչ ոնց է ստացվում, որ ձեր իշխանության ներկայացուցիչների մոտ գտնում են թմրամիջոց, դուք չեք նստում, անդիմադիրների մոտ անգամ եթե չեն գտնում, իրանք նստում են։ Ոնց է այդ երկակի ստանդարտները, բա ոնց է լինում, էլի, եթե դուք նույն բանը անում է իշխանության ներկայացուցիչը, չի դատվում, չի կշտամբվում, չի թիրախավորվում իշխանության կողմից, նույն բանը անում անդիմադիր ներկայացուցիչը ինքը դատվում է։ Նույն, այսինքն իդենտիկ գործողությունը, որը այսօր Հայաստանում արվում է ինչ-որ մարդու կողմից, դա դատապարտվում է իշխանության կողմից միայն այն դեպքում, եթե դա անում է անդիմությունը, եւ ոչ մի դեպքում, եթե դա արվում է իշխանության կողմից։ Այսինքն որևէ քաղաքական գնահատական չտեսանք ոստիկանության, ծառայության եւ նախարարին վերաբերյալ եւ այն բաժնի, որը զբաղվում էր այն գործով, որը կոչվում է հետևյալի մասին։ Ուրեմն համայնքապետը սպանվեց, Վալոդիայի մասին է խոսքը, նրա պատճառով, որ պետությունը իրեն չպաշտպանեց։ Քաղաքական որևէ որոշում, քաղաքական գնահատական, ինչու չեն կալանավորել մարդուն, ով դրա պատասխանատուն է։ Ինչու ինքը բանտում չի։ Եթե մենք խոսում ենք ժողովրդավարության եւ արդարադատության մասին, այս ամենը սա արատավոր երևույթ է։ Սա արատավոր երևույթ է։ Այս այնա, ինչը կոչվում է դիկտատուրա, Հայաստանում հաստատվել է դիկտատուրա, որտեղ չկա խոսքի ազատություն, որտեղ երիտասարդներին վախեցնում են, որտեղ ասում են, որ քաղաքականությամբ զբաղվելը վտանգավոր է, որովհետև քաղաքապետի օրինակներով մենք տեսնում ենք, որ կամ նրանք կալանավորվում են, կամ նրանք չգիտես ինչ են լինում, կամ նրանց չպաշտպանված լինելը արդյունքում սպանվում են, քաղաքական գործիչները, մեծանուն բարերարները, հոգևորականները կալանավորվում են, այսօր Հայաստանի Հանրապետությունում քաղաքականությամբ զբաղվելը այլևս վտանգավոր է։ Եվ այս տրամաբանության մեջ, երբ որ մենք հարց ենք տալի իշխանության ասելով, ոնց է ստացվում, որ ձեր պարագայում կոռուպցիոն սխեմա չի, որ դուք եկել եք ծակ կոշիկով, բայց ունեք մի քանի միլիոն դոլարի գույք, բայց այլ մարդկանց դեպքում դա կոռուպցիոն սխեմա է։ Նրանք ասում են, դե, բա ինչ է, այն վաղ ավտո ենք ունեցել, բգրովա, տես լրիվ դատարկ ենք եկել, ասում է Ավինյան Տիգրանը, ով մենակ բաց է այդ, որ մենք գիտենք, XY գույքեր ունի։ Բայց ոնց է ստացվում, ասենք Ավինյան Տիգրանի խիչ են քրեական գործ հարուցել կոռուպցիոն սխեմայի շրջանակներում ու հարցեր է, որտեղից էս քեզ, որ ասում ես բիտկոին եմ առել, բիտկոինը աճել է, չգիտեմ ինչ, որտեղից են, ուրեմն ասում է մայնինգ եմ արել, որտեղից քեզ այդ մայնինգի ֆերմաները, ինչ փողով ես դա առել։ Եվ խիչ են գնում, այսինքն խի քրեական գործ չկա հարուցված, որ դատախազությունը մտածի էլի, ասի դե լավ, այս ոնց եղավ, որ մինչև քաղաքապետ դառնալը այս մարդը ոչինչ չուներ, քաղաքապետ դառնալուց հետո Տիգրան Ավինյանը դառնալ է դոլարային միլիոնատեր։ Ոնց է տենց ալնում։ Բայց քրեական գործ չկա, բայց Նիկոլը ժողովրդավար է։ Այսինքն այս է Հայաստանի ժողովրդավարությունը, սրա մասին է խոսում։ Եվ այսպես շարունակ կարող ենք թվարկել անվերջ, որովհետև եւ падգամավորներին է դա վերաբերվում, եւ նախարարներին է դա վերաբերվում։ Հիմա տասնյակ նախարարների մասին կարանք խոսանք, տասնյակ, որ հարց է առաջանում, թե իրանց ունեցվածքը որտեղից մեկ Արսեն Թորոսյանը, ով եղել է առողջապահության նախարար, ինչի է նորից նախարար նշանակվում, եթե օրինակ ձեր տրամաբանությամբ ինքը պետք է բանտում լիներ։
Կովիդի ձախողման համար հազարավոր մարդկանց մահի պատասխանատու որպես պետքա կանչվել պատասխանատվությամբ, որովհետև ինքն էր պատասխանատուն այդ ոլորտի, որ այս խնդիրը Արսեն Թորոսյան անուն ազգանունի մեջ չի։ Խնդիրը քաղաքական բովանդակության մեջ է։ Դուք քաղաքական գնահատական չեք տալի, դուք տալիս եք անձնական շահերի տիրույթում գնահատականներ, որ եթե ձեզ է վերաբերվում, դա ոնց ուզում եք այդպես ինտերպրետացիա եք անում, եթե վերաբերվում է կապ չունի որ ընդդիմադիր շրջանակին, ձեր համար էդի վсё, կասեք որ դա տերորիզմ է, դա չգիտես ինչ վիրավորական ինչ որ ակտ է, խմբակային հարձակում է, ինչ ուզում եք գրում եք, մարդկանց փական կոռուպցիա, 100% կոռուպցիոն ռիսկ է եւ այլն ու ընդդիմադիրների վրա միայն գործերը տենց շատացնում եք։ Սա է իրականությունը, օբյեկտիվ գնահատականը սա է։ Վարվել է ուրեմն Սովետաշենի աղբանոցը։ Ով է պատասխանատուն Ավինյան Տիգրանը։ Ուրա քաղաքական գնահատականները կամ ուրա իրավական գնահատականները չկան։ Երևանում օդի աղտոտվածության ինդեքսը բարձրացել է։ Ով է պատասխանատուն Ավինյան Տիգրանը։ Ուրեն գնահատականները քաղաքական եւ իրավական չկան։ Մենք գնել ենք սուեր, որոնց տեխնիկական խնդիրներ ունեն, որոնք կամ մենք այլ բովանդակությամբ խնդիրներ ունենք, բանակում ունենք տնտեսության մեջ, օրինակ, հա, մենք անում ենք ասֆալտ, որը շուտ է փչանում։ Ուրա բովանդակությունը նույնանման այդ մարդկանց վերաբերյալ։ Ուրա այդ բովանդակությունը։ Այսինքն ձեր համար արդարադատությունը միայն ՔՊ-ի շրջանակներում է։ Ոնց է լինում, որ մի մարդ, ով ձեր շրջանակում է, կարողանում է 0%-ով լինելով նախարար, 0%-ով բանկից $1 միլիոն փող վերցնի, իսկ մեզ ընդդիմությանը բանկը փող չի տալի։ Ձևը ասեք, մենք է գնանք այդ բանկից փող վերցնենք։ Բայց ընդդիմությանն էլ տվեք այդ հնարավորությունը։ Բայց ոնց, այսինքն լավ ձեր մոտ մենք փառք Աստծո ոչ մի բանի կարիք չունենք, որովհետև սաղ կյանք աշխատել ենք, ոչ թե ինչ որ տեղից օդից ընկել ենք գետնին, հա, համալսարաններ ենք ավարտել, սովորել ենք, աշխատել ենք, աշխատում ենք, մասնագիտություն ունենք եւ այլն։ Բայց հարց, էլեմենտար հարց չի առաջանում ձեր մոտ, որ լավ, այս մարդուն խի է այս բանկը $1 միլիոն 0%-ով տվել, իսկ Հարելի ակումբի Մարիամին չի տվել։ Խի քրեական գործ չկա այդ հարցի շուրջ, խի կոռուպցիոն սխեմայի բացահայտման գործ չկա այս առումով։ Այսինքն այդ $1 միլիոն խի չեք տվել Վարդենիսի ակումբ գյուղի գյուղացիներին, այդ բանկին է խոսքը վերաբերում ու իշխանությանը։ Խի չեք տվել այն գյուղացիներին, ով խաղողը մթերելու պրոբլեմ ունի այսօր։ Խի չեք տվել այն գյուղացիները, որ սիլիտրայի պրոբլեմ ունի այսօր։ Վեկալեիք այդ $1 միլիոն տանեիք տայիք իրանց այդ 0%-ով, գյուղացիներն $1 միլիոն մի 15 հատ գյուղ կտանեք, սիլիտրաները կտակ, այդ մարդիկը պարտաճանաչ այդ փողը կփակեն։ Բա տարեք այդ գյուղացիքին տվեք, խեք ձեր նախարարներին այդ $1 միլիոն տալի։ Ուրա ձեր ժողովրդավարությունը։ Էսա ձեր ժողովրդավարությունը, որ Արտուր Հովհաննիսյանը կարա Էդգար Ղազարյանին ասի լեզուտ կկտրեմ, չգիտեմ ինչ կանեմ ու ոչ մի բան։ Եվ նույն բովանդակությամբ ընդդիմադիր այլ գործիչ, ով այսօր բանտում է նստած, օրինակ Սամվել Կարապետյանը։ Նույն բովանդակությամբ ընդդիմադիր գործիչների վրա, սաղի վրա կա ինչ որ քրեական գործեր տների, տարածքների, հողերի, ով ինչ ունեցել է, ով ինչ ժառանգություն ասած է, սաղ կոռուպցիոն սխեմայի տակ տանում են առաջ, ասում են դուք դե թալանել եք, բայց օրվա իշխանությունների վրա ոչ մի բան չկա, իրանք պարզ, նորմալ է, որ նախարարին $1 միլիոն անտոկոս փող են տալ, ինչ է, որ նորմալ է, որ լավ, պատասխանատունով է, որ $7 միլիարդ դուք պարտք եք վեկալել, ուր է այդ փողը։ Խի քրեական գործ չկա հարուցված, որ դուք 7 տարվա մեջ, այսինքն միտ ամեն տարի դուք ամիսը $100 միլիոն փող եք վերցրել բանկից, միջազգային տարբեր բանկերից, ամիսը $100 միլիոն մեր հաշվին, քաղաքացիների հաշվին փող եք վերցրել։ Բա ով է սրա պատասխանատուն։
ուրա քրեական գործերը կենտրոնական բանկի ղեկավարի վրա, ֆինանսների նախարարի վրա, վարչապետի վրա, վարչապետն է չէ պատասխանատուն մեր երկրի։ Ուրա քրեական գործը, որ եղբայր գումարները ուրա 7 միլիարդ դոլար դուք պատկերացնում եք, մենք 7 միլիարդ դոլարով Հայաստանի վրա ինչ կարայինք ներդրումներ անենք։ Ինչ ցույց տվեք մի հատ ստադիոն, մի հատ խոշոր մեծ ճանապարհ, ոչ թե ասֆալտ փոխած։ Սերժ Սարգսյանը իր կառավարման տարիներին ճանապարհներ էր սարքում, ոչ թե ասֆալտ էր փոխում։ Դուք ասֆալտ եք փոխում այն ճանապարհների վրա, որը կառուցել է Սերժ Սարգսյանը։ Դուք քանդել եք այն բանակը, որը կառուցել է Սերժ Սարգսյանը։ Դուք առևտուր եք անում այն պայմանավորվածությունների հիման վրա, որը պայմանավորվել է Սերժ Սարգսյանը։ Եվ ՍԵՊԱ-ի, եւ ԵԱՏՄ-ի։ ԵԱՏՄ-ի, որից կախված է այսօր մեր տնտեսությունը եւ դրանից կախված դուք եք սարքել։ Դուք եք նենց արել, որ 80%-ը կարողանա գնա մենակ ԵԱՏՄ երկրներ, ոչ ԵՄ-ի, ոչ Ամերիկայի, ոչ այլ երկրների հետ Միացյալ Արաբական Էմիրությունները եւ այլն, ոչ մեկի հետ տնտեսություն չեք կարացել զարգացնել։ Մեր ռազմավարական դաշնակից, մեր միակ բնական դաշնակիցը Ռուսաստանի Դաշնությունն է։ Ռուսաստանի Դաշնության հետ քանդել եք հարաբերությունները։ Այդ նույն Ռուսաստանի Դաշնությունն է, որ Սերժ Սարգսյանը այդտեղից Իսկանդեր էր բերում, տոճկու էր բերում, S300-ներ էր բերում եւ 5-6-7 միլիարդ դոլարի զենք։ Այդ նույն էսա ձեր երկակի ստանդարտներն է։ Այդ ունեցել ենք այս ամեն ինչը օբյեկտիվ, գնահատական է, սա իմ քաղաքական կարծիքը չի ուղղակի, սա ժամանակագրական տվյալներ է, հասկանում եք։ Եվ այս ամեն ինչի ֆոնին մենք ունենք թալան ծայրահեղ, ուղղակի խոսք չկա ասելու ոնց են թալանում մեր երկիրը այսօր օրվա իշխանությունները, խոսք չկա։ Թալանում են եւ ֆինանսական առումով եւ գաղափարական առումով, որովհետեւ խլում են մեզանից այն ժողովրդավարությունը, որը ունեցել ենք, որից իրանք օգտվել են։ Խլում են մեզանից մեր հայկական ապագայի տեսլականը, որովհետև մեր հայկական ապագայի տեսլականի մեջ կար ազատագրված Արցախը, կար այն իրավիճակը, որը ունեցել ենք անվտանգության առումով, չկար էկոլոգիական խնդիրներ, չկային, այս ամեն ինչը չկային, չկար 40 հոգի բանտում նստած քաղաքական բանտարկյալներ եւ այլն։ Այսօր նոնսենս է, արդեն մենք տեսնում ենք իշխանության ուղիղ հարցակումները հայ առաքելական Սուրբ եկեղեցու վրա, մենք տեսնում ենք այն քայլերը, որոնք մենք պատմության մեջ կարդացել ենք, որ մեր նկատմամբ արել են թուրք սելջուկները, թաթարա-մոնղոլները, արաբական ինչ-որ հեթանոս արքաներ, Օսմանյան կայսրությունը եւ այլն։ Բայց հիմա մենք տեսնում ենք, որ օրվա իշխանությունն է այդ նույն բաները անում, բայց սա ժողովրդավարության քողի տակ է։ Եվ եվրոպական կառույցներից որևէ ձեն չկա, ոչ մի խի չկա, որովհետև օրվա իշխանությունները իրականացնում են այն ծրագրերը, որոնք իրանց ձեռ է տալի։ Երբ որ ձեռ չտա, կտեսնեք ինչ ձև արձագանքներ կլինեն։ Բայց չկա, չնայած այս ինչքան էլ որ չկա, բոլոր դեպքերում կարելի է արձանագրել, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը այն վիճակում է, որ ինքը ստիպված գնում է այս կալանքները տալուն, հա, որովհետև ինքը փաստացի իշխանությունը կորցնում է Ավինյան Տիգրանը չընտրված քաղաքապետը, ո՞նց է ստացվել, որ քաղաքապետը դառը։ Ժողովրդին խաբելով։ Չկա, ինքը չի անցել, ինքը չի ընտրվել Երևանի քաղաքապետ։ Եվ Նիկոլ Փաշինյանին նույն բանն է սպասվում։ Ինքն էլ չի ընտրվելու որպես վարչապետ։ Ուղղակի նույն ձև այդ ինչ-որ աֆիորաներով կգան իշխանությունը կվերցնեն։ Դրա համար մենք ասում ենք, որ պետք է իմպիչմենտի գործընթացով իշխանությունը փոխել, եւ դա միակ տարբերակն է իմ ընկալման մեջ, որ այսօր ավելի քան հնարավոր է իրականացնել եւ միակ տարբերակն է, միակ օրակարգում գոյություն ունեցող ընդդիմության հարցն է։ Եվ այս ամեն ինչը մեզ հնարավորություն կտա ջնջել մեր կործանարար այս սևեր, սպիտակներ, հներ, նորեր, բանես սաղ թեզերը, որ իրանք սարքել են նրա պատճառով, որ քանդեն, ավելի շատ քանդեն մեր երկիրը, եւ մենք պետքա թույլ չտանք, որ մեր երկիրը քանդեն, եւ պետքա վերականգնենք միասնականությունը։ Հովանավան քեզ պատկեր է, լուսանկար կարող եք տեսնել, ցուցիչն է, որ ինչպես իրենք խայտարակվեցին, խնդրեմ այս մասով, բայց Կիրակի օրը Փաշինյանը նորից
խնդրեմ։ Ասեմ ձեզ։ Ուրեմն տեսեք, Նիկոլ Փաշինյանը իրականացնում է հետևյալ ծրագիրը։ Նիկոլ Փաշինյանի համար կա կարևոր կետ, դա իշխանությունն է, որը արտահերթ հերթական ընտրություններով սպասվում է 26 թվականին այդ փոփոխության հնարավորությունը։ Ինքը ուզում է ամեն ձև այդ իշխանությունը պահի։ Հիմա ինքը վերացրեց մի օղակ, որը իրան խանգարում էր, ըստ իր անկալման, հա, դա Հեծներ եւ Սամվել Կարապետյանը։ Հիմա ինքը անցել է հաջորդ օղակին, որը վեհապարի գլխավորությամբ մեր եկեղեցին է, որ իրան խանգարելու են։ Դրանից հետո լինելու են հանրապետական եւ դաշնակցություն կուսակցությունները։ Դա սա ակնհայտ պարզ process է իրականացվում։ Այն կուսակցությունները, որոնք ազգային գծի մեջ են, կոնկրետ, պահպանողական գաղափարներ են կրում եւ ազգային գծի մեջ են, այն քաղաքական ուժերը, որոնք համարում են իրենց այդպեսին, իրանց Նիկոլ Փաշինյանը փորձելու է լիկվիդացնել քաղաքական դաշտից, որպեսզի ինքը կարողանա իր 4-րդ հանրապետությունը սարքի առանց եկեղեցու, առանց անդիմության, առանց ժողովրդավարության պարտքերով, այսինքն ոնց որ կա էլի հիմա։ Եվ էս է Նիկոլ Փաշինյանի պատկերը, այո, շատ լավ ճիշտ է ասում Մարիամը, որ ասում է սա խայտառակությունները երկու ուղղությամբ։ Առաջինը սա մեր բոլորի խայտառակությունն է, որ մեր վարչապետը, որտեղ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի վարչապետն է, մեր երկրի վարչապետն է։ Մեր երկրի վարչապետը գնացել է ուրեմն կարգալույծ եղացած հոգևորականի պատարակին եւ չի գնացել Մայր Աթոռ կամ հստակ ամբոստանում է Մայր Աթոռի որոշմանը եւ հակասահմանադրական գործընթաց անում, որ հստակ գրած է սահմանադրության մեջ պետություն եկեղեցին անջատ են գործում, Նիկոլ Փաշինյանը մտել է պետության ձեռքերով եկեղեցու գործերի մեջ եւ խառնվում է ու խառնում է այդ գործերը, որպեսզի ձևավորի իրավիճակը այնպես, ինչպես իրան է ձեռնտու։ Բայց այս նկարի մեջ գոյություն ունեցող մարդկանց միստվար զանգված Նիկոլ Փաշինյանի աշխատողներն են, միստվար զանգված նրա ոստիկաններն են եւ թիկնապահներն են, միստվար զանգված խաբված քաղաքացիներ են, ովքեր չեն տարբերում, չեն տարանջատում ինչա եւ ոնց է, որ կան տենց մարդիկ, որ ասենք իրանց մեղադրելու չի, իրանք չեն տարանջատում ինչա տեղի ունենում, իրանք գնում են, կարող է մարդիկ կան, որ այդ եկեղեցի շատ են սիրում գնալ, գնում են այդտեղ եւ այլն, բայց սա չի կարևորը, կարևորը քաղաքական բովանդակությունն է խնդրի։ Նիկոլ Փաշինյանը պլանավորում է 4-րդ հանրապետություն, եւ այդ 4-րդ հանրապետությունը կլինի, եթե չլինի ժողովրդի եւ անդիմության միասնականություն։ Եթե մենք լռենք, չխոսենք, ժողովրդավարությունը կոչնչացվի Հայաստանի Հանրապետությունում։ Արդարությունը եւ ժողովրդավարությունը Հայաստանում հիվանդացել են, բայց չեն մեռը, եւ մենք պետք է առողջացնենք արդարությունը եւ ժողովրդավարությունը, վերականգնենք մեր ազգային արժեքները, վերականգնենք հայ առաքելական Սուրբ եկեղեցու նկատմամբ ունեցած պետության վերաբերմունքը եւ պետական ծրագիր սարքենք երիտասարդների եւ եկեղեցու պաշտպանությունը, որովհետեւ այսօր երկու կարևորագույն օղակ երիտասարդները, որոնք մեր երկրի ապագան են, եւ եկեղեցին, որը մեր ազգային հենասյունն է, այսօր վտանգի տակ են, որովհետեւ ոչ միայն անպաշտպան են, նաեւ թիրախավորվում են։ Այսքանը հարգելի հայրենակիցներ, խնդրեմ։ Նախկին դատախազ Արտուր Դավթյանն է ակտիվացել, խնդրեմ, կարող էր կալանավորել Նիկոլ Փաշինյանին, բայց չեղավ, հիմքերը չկային, ինչ ասում։ Ես կարճ անդրադառնամ, նայեք, Արտուր Դավթյանները առհասարակ կիսում են Նիկոլ Փաշինյանի պատասխանատվությունը եւ դա դակված է լինելու իրենց ճակատին մինչեւ վերջ։ Իրանք չեն կարող այսօր գնալ տենց ինչ որ անդիմադիրի դիմակը հակած գնացեն մի ձոներ են ձոնում, որ մենք գիտեք ինչ կա, մենք մեղավոր չենք, մենք ուզեցել ենք Փաշինյանը։ Ուրեմն 2018 թվականին Արտուր Դավթյանը չի եկել ազգային ժողով, որպեսզի կալանավորի Նիկոլ Փաշինյանին։ Երբ սա հանրապետական կուսակցության ֆրակցիան սպասում էր Արտուր Դավթյանին, սա մեկ։
Երկրորդը Արտուր Դավթյանի դատախազ եղածած ժամանակ կալանավորվել է Հայաստանի երկրորդ նախագահը, կալանավորվել է Հայաստանի գլխավոր շտաբի պետը, կալանավորվել է Մանվել Գրիգորյանը եւ տասնյակ այլ մարդիկ, ընդ որում Մանվել Գրիգորյանը նաեւ սպանվել է, մահացել է բանտում, եւ այս ամեն ինչի պատասխանատուն Արտուր Դավթյանն է։ Բոլոր քաղաքական հետապնդումների պատասխանատուն Արտուր Դավթյանն է եւ բոլոր քաղաքական որոշումների մեջ ունեցել է ներգրավվածություն եւ որևէ կերպ չի կարող հրաժարվել կամ խուսափել պատասխանատվությունից։ Երկրորդ անգամ չկալանավորելով Նիկոլ Փաշինյանին համարվում է պատասխանատու նոյեմբերի 9-ին փաստաթուղթը։ Հիմա եթե դու ասում ես, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան է, ուրեմն դու էլ ես դավաճան։ Հիմա դու ինչ իրավունք ունես թիրախավորես Նիկոլ Փաշինյանին, Արտուր Դավթյան։ Ես իրավունք ունեմ ասեմ իմ քաղաքական կարծիքը։ Դու իրավունք չունես։ Ինչի պատճառով? Որովհետև դու սպասարկել ես նույն կարծիքը, որը նույն ճանապարհը, նույն քայլերը, որը արել է Նիկոլ Փաշինյանը, որևէ բանով չես տարբերվում Նիկոլ Փաշինյանից, բացի նրանից, որ հիմա կարծիքդ փոխել ես ու ավելի հարմար ինչ որ տեղ ես ուզում հանգրվանես, որովհետև քեզ ժամանակին ուղղակի դուրս են հանել process-ից։ Արտուր Դավթյանը չի կալանավորել Նիկոլ Փաշինյանին, որովհետև եղել է նրա հետ մի նույն թելով թելված մարդ։ Արտուր Դավթյանը չի կարել երկու անգամ, չի կալանավորել Նիկոլ Փաշինյանին, նայեք, այդ հեքիաթներին չհավատակ, որ այն հին ժամանակ ՀՀԿ-ն իշխանության էր Արտուր ՀՀԿ-ի ժամանակ չի կալանավորել, որովհետև Նիկոլի հետ գործով է եղել։ Նիկոլի իշխանության ժամանակ չի կալանավորել, որովհետև Նիկոլի հետ գործով է եղել։ Այդքան բան։ Այսինքն որևէ այլ բացատրություն չկա դրան, որևէ այլ բացատրություն չկա։ Եթե դու լավ եղավ 2018 թվականին ժողովրդի միասնական ինչ որ մեծ մասա էր, օքեյ, հնարավոր չէր կալանավորել, որովհետև ժողովուրդը խաբված էր եւ այդ խաբված ելնելով պնդում էր, որ պետք է իշխանությունը փոխվեր, խնդիր չկա։ Նոյեմբերի 9-ին, որ հիմա դու Նիկոլի դեմ խոսում ես։ Նոյեմբերի 9-ին Նիկոլ Փաշինյանը Արցախը հանձնեց։ Այն ժամանակ, երբ որ մենք սաղս ասում էինք հաղթելու ենք եւ չնայած հանրապետականը ասում էր, որ սա հանձնման է գնում եւ այլն, բայց բոլոր դեպքերում մենք բոլորս գիտենք, որ անես չի որ տենց պետք է նոյեմբերի 9-ը ստորագրվի, էլի, չէ՞։ Դա երբ որ եղավ, երբ որ Գենշտաբը միացավ ժողովրդին հայտարարություն տարածեց, ուր էր Արտուր Դավթյանը, այո, Նիկոլ Փաշինյանի համար էր ծառայում։ Երբ որ մենք հայրենիքի փրկության շարժման միտինգների ժամանակ բերեցինք մի քանի դիմում, ամբողջ շարժումը տասնյակ հազարավոր մարդկանցով եկավ դատախազություն Արտուր Դավթյանի հետ հանդիպման եւ դիմումներ հանձնեց, որպեսզի կալանավորվի Նիկոլ Փաշինյանը, Արտուր Դավթյանը որևէ ձև ընթաց չտվեց դրան, կարճ ասած, դուք հավասարաչափ մասնակից եք եւ Արցախի հանձնմանը եւ բոլոր քաղաքական գործընթացներին, որ իրականացվել է Նիկոլ Փաշինյանի 2018 թվականից սկսած մինչեւ ձեր պաշտոնավարման ավարտը եւ Արտուր Դավթյանը այո պատասխանատու է եւ մասնակից է Նիկոլ Փաշինյանի քաղաքական բոլոր գործընթացների, այսքանը։